Բարի լույս, այսօր նոյեմբերի 15-ին ժամը 12-ին Ազգային ժողովում կգումարվի արտահերթ նիստ, որի ընթացքում կքննարկվի պարտադիր կուտակային կենսաթոշակային համակարգի հարցը։ Այս արտահերթ նիստը գումարվել է մի խումբ քաղաքացիների պահանջով, որոնք դիմել էին Ազգային ժողովի խմբակցությունների պատգամավորներին։ Նրանք պատրաստվում են հետևել նիստի ընթացքին Ազգային ժողովի մուտքի մոտ։ Այսօր նաև եկեք կանխենք գազի թանկացումը նախաձեռնությունը կոչ անում բոլորին անձը հաստատող փաստաթղթերով հավաքվել Ազատության հրապարակում ժամը 6-ին, բաց թափանցիկ և անաչառ դատավարության պահանջագիրը ստորագրելու համար։ Հիշեցնենք, որ հանրային ծառայությունները կարգավորող հանձնաժողովը հունիսի 7-ին որոշում էր ընդունել Հայաստանում գազի և էլեկտրաէներգիայի սակագների թանկացման վերաբերյալ։ Թբիլիսիում նոյեմբերի 14-ից 15-ը անցկացվում է 4M լրագրություն և նոր մեդիա տարածաշրջանային համաժողովը։ Կազմակերպիչն է կանալ Ֆրանս Ինտերնեշնալը։ Համաժողովին մասնակցում են հրավիրված հյուրեր և լրատվամիջոցների ներկայացուցիչներ Հայաստանից, Վրաստանից, Լիբանանից, Նիդերլանդներից, Ադրբեջանից և Բելառուսից։ Ֆորումի ընթացքում քննարկվում են սոցիալական մեդիայի նոր հնարավորությունները, որոնք նպաստում են լրատվամիջոցների զարգացմանը։ Ֆորումի աշխատանքներին կարող եք հետևել Սիլնեթի եթերում։ Իսկ այս պահին Երևանում 6 աստիճան տաքություն է, հետևեք եղանակի տեսությանը ամբողջ Հայաստանում։